Այսօր Վանն էլ այս այգուն է։ Ահագին առաջ տվեցինք, այս կողքայինները մի կլապանով կաշխատի, 10 ցնցուղ, բայց 170 աստիճան։ Այս մեջտեղինը 7 հատ ցնցուղը, այսինքն 7 հատ չի գալի, ինչն է հիմնականում, որ սրանք ավելի փոքրիկ ցնցուղներ են, լիտրաժով ավելի քիչ են, եւ որից 5 հատը բացված է լինում 360 աստիճան, 2 հատը 170, այսինքն իրար գումարած դառնում է էլի 6 ցնցուղ։ Մի խոսքով, այս բաժինն էլ ավարտեցինք, մեզ ինչ է մնաց այս մեծ եւ բարդ այգուց։ Սա էլ ստացանք, միշտ ես շեշտում եմ, տարածքին համապատասխան ձևով հնարավորինս փորձում ենք բաժինները առանձնացնել ճշգրիտ ոռոգելու համար։ Այս բաժինը մի լուկը երկու տեղանոց ստե կլինի, մեկը կգա այս թևը, սա էլ հետը, մինչև վերջինը սրանք ստեղ է կաշխատացնի, մի թևը առանձին ստեղ լուկից կամ հասնեմ ստեղ, շատ բարդ, անկեղծ շատ բարդ այգի է։ Երկու տեղանոց լուկ ստեղ ենք ունենալու, մի կողմինը աշխատացնելու է այս պեյաձև, երկու կողմից դրվում է, փոքրիկ ցնցուղներ ա լինելու, լիտրաժը որ քիչ գնա էլի։ Մի կողմից գալու է մինչև վերջինը սա, այն մյուս կողմի վերջինն էլ ստեղ, իսկ այս մյուս կլապանի այս մյուս բաժինը այստեղ ա մտնելու, համաչափ բաժանված է երկու կողմից էլի, կրկին երկու կողմից ոռոգելու է, ավարտվի ճշգրիտ ջրի ժամանակին, ինչ ձև ասեմ, համաչափ ջրելու համար էլի ավելի ամփոփ։ Այնքան հոգնած ու լարված եմ, մտքերս էլ ա փախնում։ Ինչևէ, սա ստեղ ենք ավարտում, դե ստեղ արդեն կատարել ենք, ամբողջ այգունը բաշխել ենք, մի բաժին դեռ չհասցրեցինք։ Մի հատ սենց պատկերացրեք, սենց մի հատ խուճուճիկ տեղ էլ ստե ունենք, որի փոքրիկ ցնցուղներով 6 հատ էս կողմ ալնելու, 6 հատ էս կողմ ալնելու, բոլորը 170 կամ 90 աստիճան բացված, որի միացման շարունակությունը գալու է հասնի ստեղ, այսինքն 1, 2, 3, 4, 5 կլապան, 5 ցնցուղ էլ այս մասից ունենք։ Մեր այս բաժնի վերջի բաժինը, որը ստեղից պիտի կառավարվի, ի դեպ այնպես ենք արել, որ տայմերներն էլ 3 բաժին տեղադրենք, 4 տեղ տեղադրենք, ոչ թե 3, որ ամեն մեկը իրա սնուցող տեղերը ունենա։ Այս էլ այսօրվա մեր բարդ այգու այսօրվա աշխատանքներից, ժողովուրդ ջան։